Այսօր շաբաթ է, մեր հանդիպման օրը հրապարակում բարի երեկո։ Մենք եթերում ենք ձեզ ներկայացնելու տարբեր ոլորտներում կառավարության ծրագրերի ընթացքն ու դրանց փաստացի արդյունքները։ Նախ համառոտ ծանոթացեք այս թողարկման թեմաներին։ Կարկուտն ու ցրտահարությունն այլևս չեն սպառնագյուղացիներին, ներդրվում է գյուղատնտեսության ապահովագրության համակարգ։ 5 աղմկահարույց քրեական գործ կրկինքը քննվի, քնչական կոմիտեն եւ իրավապաշտպան ՀԿ-ները համաձայնագիր են կնքել։ ՏՏ ոլորտին տրվող հարկային արտոնությունները ինչպես են օգնում ընկերություններին, Early One-ի օրինակը։ Արտադրության նախարար Արտակ Զայնալյանից սիրով Հասմիկ Առաքելյանին։ Գրքեր անցորդներին կառավարության անդամներից ինչ գրականություն են կարդում գործադիրում։ Բարին ներծանություն։ Եվ այսպես, խաղողի եւ ծիրանի այգիներ ունեցողները շուտով եղանակային անբարենպաստ պայմաններից մեծ կորուստներ չեն ունենա։ Մեր երկրում ներդրվում է գյուղատնտեսության ապահովագրության համակարգ։ Այն դեռ փորձնական է ու կամավոր, ընդամենը մի քանի մարզի համար, բայց հաջողության դեպքում համակարգը կգործի ամբողջ Հայաստանում։ Գյուղացի ապահովագրական ընկերություն գյուղնախարարություն շղթայում, ով ինչպես է գնահատում այս նոր համակարգի հնարավորությունները, պարզել է Օֆելիա Կամավոսյանը։ Այս տարվանից մեր երկրում նախատեսվում է կիրառել գյուղատնտեսության երկար սպասված ապահովագրությունը։ Փորձնական ծրագիրը կգործի խաղողի եւ ծիրանի այգիներ ունեցողների համար, միայն երկու ռիսկի՝ Կարկուտի եւ ցրտահարության պարագայում եւ դեռևս 5 մարզում՝ Արմավիր, Արարատ, Վայոց Ձոր, Արագածոտն ու Տավուշ։ Որևէ համանապակում տարիքային, չգիտեմ, այգու չափ հետ կապված ֆինանսական դրույթան, պորտֆելի ունեցած նախկին վարկային պատմությամբ որևէ այլ պահանջ չկա, ցանկացած անձ կարող է օգտվել ապահովագրական համակարգից, եթե այս պահին ունի խաղողի կամ ծիրանի այգի եւ ցանկություն։ Ապահովագրությունը կամավոր է, բայց պետական ծրագրերից սուբսիդիաներից օգտվողները պարտադիր պետք է ապահովագրեն ռիսկերը։ Պետությունը կկանգնի գյուղացու կողքին, վճարելով ապահովագրական գումարի մոտ կեսը։ Այս տարվա պետ բյուջեով այդ նպատակի համար մոտ 500 միլիոն դրամ է հատկացվել։ Առաջին անգամ է Հայաստանում ներդրվում եւ պետք է շատ աչալուժ լինենք։ Պետությունը կսուբսիդավորի արժեքը, որպեսզի հանկարծ ֆերմերի վրա շատ թանկ չլինի։ Արմավիրի մրգաշատ գյուղն է։ Օգոստոսին այստեղ տեղացած անակնկալ կարկուտը հարված էր բոլորի պլաններին ու բյուջեին։ 2500 քառակուսի մետր այս տարածքից Տիկին Անահիտը ակնկալում էր 8-ից 10 տոննա խաղողի բերք եւ մոտ 2 միլիոն դրամ օգուտ ստանալ, բայց հույսերը չարդարացան։ Զանգեցին, ասցին, գիտեք ինչ կարկուտ է եկել, սառոցի կտորներ, ամբողջ ավերելա, բան, եկանք արդեն տեսանք, որ էլ ինչ։ Այս սրանք լրիվ փչացած են, այսի լրիվ նեխելույ է, ես ասա որը ծախեմ, ասա, նայի ստեղ, ես այս սրա միջից ոչ մի բան չեմ կարա անեմ, այսի չեն տանի, ուղղակի առնողը չի առնի այս խաղողը։ Այսի արդեն էկոխտարի ինձ բերք չի տա։ Գյուղացիների համար շատ սպասված ծրագրի փորձնական այս փուլում կապահովագրվեն միայն կատարված ծախսերը, այլ ոչ թե սպասվելի արդյունքները։ Գևորքյանը կարծում է, որ եթե գյուղացին վստահ լինի, որ գոնե ծախսերը կփոխհատուցվեն, միջոցներ չի խնայի։ Տավուշի մարզում, Կավայձորի մարզում Պետրոս ուզում է իր խաղի 1 հեկտար այգին ապահովագրի, գնում է ապահովական, այսպես ասած, պոլիսը, պետությունը համաֆինանսավորում է արժեքը եւ կատարում է 1 միլիոն 200 դրամի ծախս։ Լինում է կարկուտ, փչանում է բերքը եւ հիմա այդ Վայոցձորի մարզի կամ Տավուշցի մեր հարգաժան ֆերմերին ապահովական ընկերությունը հատուցում է այդ 1 միլիոն 200-ի վնասը։ Ապահովագրական այս ընկերությունը մտադիր է միանալ ծրագրին։ Գործադիր տնօրենը 17 տարի ոլորտում է, հիշում է, որ ապա համակարգի կայացումն էլ հեշտ չէր։ Գյուղատնտեսական ապահովագրություն այո շատ ռիսկային է, որովհետև կախված է անվերահսկելի ռիսկերից, տարերային աղետներից։ Ընկերության շահագրգռվածությունը երկու ուղղություն ունի։ Առաջինը սա այն պրոյեկտն է, որը պետք է բոլոր գյուղացիական համայնքներին, տնտեսություններին, եւ մենք համարելով մեզ որպես կորպորատիվ սոցիալական պատասխանատվության մեկ ուղղություն անպայման ուզում ենք մասնակցենք։ Երկրորդ կոմպոնենտը դա իհարկե բիզնես կոմպոնենտն է։ Մելիքսեթյանը կարծում է, որ մոտ 3 տարի է հարկավոր համակարգի կայացման համար։ Կարևորը ռիսկը վերապահովագրող միջազգային գործընկեր եւ ֆինանսավորում ունենալն է։ Ի ուրախություն մեզ, մենք գտանք կենտրոնական բանկի օգնությամբ պարտնյոր գործընկեր Swiss-Re վերապահովագրական ընկերություն, որը աշխարհում երկրորդն է իր ծավալներով աշխարհի մակարդակով, նա համաձայնվել է այդ ռիսկերի արդեն իսկ 90%-ը վերցնել իր վրա։ Այս պահին գյուղապահովագրության բյուրոն պետական գրանցման գործընթացում է։ Զուգահեռ վերապատրաստվում են մասնագետները։ Կենտրոնական բանկն աշխատում է ապահովագրական ընկերությունների հետ, վերջիններն էլ փաթեթների մշակման ուղղությամբ։
Հաջորդ թեմայի մասին՝ տարիներ շարունակ տարբեր պետական կառույցների դիմաց բողոքող որդեկորույս մայրերի ձայնը տեղ է հասել։ Առաջիկայում կվերանայվի 5 աղմկահարույց քրեական գործ, բանակում խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան դեպքերով։ Քնչական կոմիտեն եւ 10 իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ համաձայնագիր են կնքել ու հասարակական մոնիթորինգի խումբ ստեղծել։ Կենսուրախ ճարպիկ ընկերասեր Վալերիին այսպես է նկարագրում մայրը, այսպեսին են նրան հիշում ճանաչողները։ Նանա Մուրադյանը պատմում է բարեկամների մեծ մասը դրսում է ապրում, իրենց էլ կանչում էին չգնացին, որդին ընդդիմացավ, որոշել էր անպայման ծառայել, սիրում էր զինվորական համազգիստը, մանկուց տպավորված էր Վլադիվաստոկում ծառայացոր բանակային պատմություններից։ Իրա մեջը տենց է դրվել, որ զինվորական կյանքը ինքը սիրել է, միշտ ասում էր, չէ մամա, ես պետք է գնամ ծառայեմ, 2009-ի տարեվերջին Վալերի Մուրադյանը զորակոչվեց, Ստեփանակերտի հայկազով զորամասում էր ծառայում։ 3 ամիս 20 օր տևեց ծառայությունը, մարտի 15-ին եկավ բոթը։ Վալերին ինքնասպանություն է գործել, կախել է իրեն։ Հենց սկզբից ընտանիքը չհավատաց պաշտոնական վարկածին, գործում բազմաթիվ հակասություններ էին տեսնում։ Պաշտոնական վարկածը ինքնասպանության հասցնել։ Բա հասցնողները ուր են։ Լավ, գոնե դրել եք հոդվածը, ձեր դրածին համապատասխան գործողություն արեք։ Քննություն արեք։ Մայրը պնդում է տղային սպանել են, հետո կախել ինքնասպանության իմիտացիա բեմադրել։ Տղայի մարմնին վնասվածքներ կային, իրեղեն կարևոր ապացույցներ կցված չէին գործին։ Դեպքից մի քանի օր առաջ էլ մոր հետ հեռախոսազրույցում կիսվել էր, որ ականատեսը եղել վառելիքի գողության։ Տեսել էր այն, ինչ չպետք է տեսներ, հենց դա էլ դարձավ ճակատագրական, վստահ է մայրը։ 9 տարի անցել չի հաշտվում մտքեդ, որ տղան չկա, իսկ նրա մահվան մեջ մեղավորներն անպատիժ են։ Պայքարել է այս ամբողջ ընթացքում երկար տարիներ, ամեն շաբաթ եկել կանգնել կառավարության առաջ բախտակից այլ մայրերի կողքին արդարության պահանջով։ Պետք է պայքարենք, որ վերջապես մեղավորները իրանց պատիժը ստանան, իսկ ես միշտ ասել եմ, այն դեպքում կկանգնի այս սպանությունները, երբ որ մեղավորները պատժվեն, որ էլ այդ ռիսկը չունենան, որ ասեն կանենք ու կմարսենք։ Տոնայից այսօր նշանակումներ կլինեն։ 9 տարվա վաղեմության այս գործը 3-րդ անգամ կասեցումի ցանվեց նախորդ տարի, երբ հերթական անգամ կառավարության դիմաց էին վարչապետ Փաշինյանը մոտեցավ որդեկորույս մայրերին, նախ ոտքի վրա լսեց դրսում, ավելի ուշ նրանց հրավիրեց հանդիպման։ Խոստացավ միջնորդել, որպեսզի իրավապահ մարմինները լրացուցիչ զբաղվեն այդ գործերով։ Քնչական կոմիտեն եւ 10 իրավապաշտպան հասարակական կազմակերպություն օրերս համաձայնագիր են կնքել, ստեղծվել է հասարակական մոնիթորինգի խումբ, որը կուսումնասիրի բանակում խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան քրեական գործերը։ Այն գործերը, որոնք հանրության շրջանում կասկածներ են հարուցել, որոնց պաշտոնական վարկածները դժոխ կողմի ներկայացուցիչները տարիներ շարունակ համարել են կողմնակալ ու կասկածելի։ Սա առաջին անգամն է, որ նման ձևաչափով գործունեություն է իրականացվում, եւ մենք եւս մեկ անգամ ուզում ենք փաստենք, որ Հնչական կոմիտեն բաց է համագործակցության համար, մեր համար շատ կարևոր է հասարակական վերահսկողությունը, եւ մենք վստահ ենք, որ այն աշխատանքը, որ մենք համատեղ կատարելու ենք հասարակական կազմակերպությունների հետ մեկտեղ, տալու է իր դրական արդյունքները։ Առաջիկայում կվերանայվի աղմկահարույց 5 քրեական գործ, որոնք ընտրվել են համագործակցող ՀԿ-ների կողմից։ Հնգյակում Վալերի Մուրադյանի գործից բացի Տիգրան Օհանջանյանի գործն է, Արման Հակոբյանի, Անդրանիկ Սիլակյանի եւ Մատաղիսի հայտնի գործը, երբ երկու զինծառայողի կյանք խլաց հանցագործն այդպես էլ չհայտնաբերվեց։ Աշխատանքային խմբի գործունեությունը միտված է նրան, որպեսի ի հայտ բերվեն, եթե այդպիսի կանթելություններ, որոնք տեղ են գտել քո գործերի նախաքննության ընթացքում, եթե կփաստվի որևիցե խախտում կամ հանցագործության դեպք, որը որ տեղակտել քրեական գործերի նախաքննության ընթացքում, ապա պատասխանատվությունը կլինի անխուսափելի։ Աշխատանքային ընթացակարգի պահանջով ամսական առնվազն 1 անգամ համատեղ նիստ կգումարվի, հնարավոր են նաև արտահերթ նիստեր։ Աշխատանքային խմբում ընդգրկված է նաև զինվորական քնչական գլխավոր վարչության ղեկավար կազմը, հարկ եղած դեպքում քննիչները կներկայանան պարզաբանումներ ներկայացնելու։ Ճիշտ էին կասկածները տարբեր տարիների վաղեմության քրեական գործերի առնչությամբ հաստատվելու, թե փարատվելու են դժողների հարազատների առաջ քաշած վարկածները։ Արտակ Կրկյաշարյանը վստահեցնում է, գործերը կուստումնասիրվեն ողջամիտ ժամկետներում, այդ ժամանակ էլ պարզ կլինի։ Առաջին 5 գործերի լրացուցիչ քննությունից հետո հերթով կանդրադառնան կասեցված կամ կարճված այլ գործերի, որոնց քննության ընթացքի անաչառությանը նույնպես հանրություն ու դժողների ներկայացուցիչները չեն վստահում։
Խնայել ժամանակ եւ նյարդեր։ Հենց այս նպատակով 3 տարի առաջ հիմնադրված Early One ընկերությունը արտադրում եւ արտահանում է վճարային ինֆորմացիոն տերմինալներ, ինքնասպասարկման համար այլ սարքավորումներ։ Early One հավելվածի միջոցով հնարավոր է նախապես ամրագրում անել եւ տարբեր կառույցներում խուսափել երկար հերթերից։ Ընկերությունն օգտվում է ՏՏ ոլորտում գործող հարկային արտոնություններից։ Հենց դրանց շնորհիվ հնարավոր է խնայողություններ անել ու այլ ինովացիոն գաղափարներ կյանքի կոչել։ Ժամանակի խնայողությունը աշխատող մարդկանց համար շատ կարևոր է։ Օրինակ ես այսօր պետք է կադաստրի պետական կոմիտե գնամ, եւ դրա համար իմ բջայինում ունենալով ընդամենը 1 հավելված կարող եմ իմ հերթը նախապես ամրագրել։ Հերթերից ազատվելու հավելվածը կօգնի ձեզ խնայել ժամանակը։ Early One հավելվածը ներբեռնելով կարելի է սպասարկվել առանց հերթերի։ Ընտրում եք կազմակերպությունը, որտեղ ուզում եք գնալ։ Ծառայությունը, նախընտրելի օրը եւ ժամը, ստանում հերթի կտրոն հենց սմարթֆոնում։ Այնուհետև անհրաժեշտ վայրը այցելելով եւ բջային կոդը հաստատելով սպասարկում եք ձեր նախընտրած ժամին։ Early One-ը 3 տարի առաջ է հիմնադրվել, ասում է ընկերության ղեկավարը, նշելով, որ նպատակը մեկն էր՝ խնայել մարդկանց ժամանակը։ Այսօր արդեն արձանագրում են աշխատանքից ստացված արդյունքները։ 50,000-ից ավելի մարդիկ օգտվում են Early One համակարգից եւ խնայում են իրենց ժամանակը, որը առաջ ծախսում էին հերթերով։ Այս պահին մեր համակարգը արդեն օգտագործվում է 5 երկրներում՝ Բելարուսում, Վրաստանում, Ղազախստանում, Մոլդովայում եւ հիմա մտնում ենք նոր շուկաներ՝ Ուկրաինա, Մոնղոլիա, Ղրղստան, Ռուսաստան։ Սկզբում ընկերությունն ուներ ընդամենը 3 աշխատակից։ Հիմա արդեն այստեղ մոտ 30 մարդ է աշխատում։ Այստեղ մեր մարքեթինգի թիմն է, այստեղ մեր ծրագրավորողների թիմն է, համիցեք։ Ընկերության մի հատվածում ամեն օր ծրագրավորողները բարելավում եւ զարգացնում են Early One-ի ծրագրային մասը։ Ընկերության մյուս հատվածում ինժիներներն են, ովքեր ամբողջությամբ զբաղված են սարքավորումների ստեղծմամբ եւ դրանց փորձարկմամբ։ Մեր համակարգը կոմպոնենտները բաղկացած են ու ընտրված են շատ հատուկ ընտրված մասերից, օրինակ դիմացում տեղադրված է մոնիտոր ու սենսորային էկրան, որը անտիվանդալ է։ Ստեղ ունենք տպիչ, բարձր որակի, խափանումներ չունի։ Ստեղ հատուկ ընտրված մայր սալիկ է իր բարձր որակի սնուցման բլոկով։ Ինչ մենք տեսնում ենք զրոյից արտադրվում եւ հավաքվում է Հայաստանում, այս սենյակում, հայ մասնագետների կողմից։ Գործը սկսելու ցանկությունը մեկն էր՝ հերթերը կառավարելը։ Ամիսներ անց, սակայն հասկանում են, որ կարող են ավելին անել ու սկսում են տարբեր տեսակի սարքեր արտադրել։ Վճարային տերմինալներ, ինֆորմացիոն տերմինալներ, ինքնասպասարկման համար այլ լուծումներ եւ Հայաստանում դառնալով առաջատարը այս ոլորտում հերթերի կառավարման համակարգում հասկացանք, որ կարող ենք արտահանել։ Ընկերությունն օգտվում է պետության կողմից ՏՏ ոլորտին տրվող հարկային արտոնություններից, ինչն էլ հնարավորություն է տալիս ֆինանսներ տնտեսել եւ ներդրումներ անել ընկերության զարգացման մեջ։ Շատ ուրախ ենք, որ կա հնարավորություն մարզերում նույնպես գտնել պրոֆեսիոնալ լավ մասնագետներ, ովքեր արժեք են բերում մեր թիմին եւ ուժեղացնում են մեր թիմը։ Աշխատում են ոչ միայն Երևանում, այլև Գյումրիում։ Գյումրիի տեխնոլոգիական կենտրոնում եւս թիմ ունեն։ Early One բջային հավելվածն արդեն գործում է մի շարք առաջատար բանկերում, բջային օպերատորների գրասենյակներում, ինչպես նաև պետական հաստատություններում։ Կադաստրում, ռեգիստրում, հարկադիրում, ոստիկանության սպասարկման կենտրոններում, Մաքսայինում, քաղաքապետարանում Երևանի եւ մի շարք այլ կազմակերպություններում։ Իդեպ, վերջին մի քանի ամսվա ընթացքում Հայաստանյան այս ընկերության արտադրանքը արտահանվել է Ղազախստան, Մոլդովա եւ Բելարուս։ Համակարգը շուտով կսկսվի վաճառվել 10-ից ավելի երկրում։ Փետրվարի 19-ին Երևանում, Դսեղում եւ Թբիլիսիում մեծ շուկով մեկնարկեցին Հովհանես Թումանյանի 150-ամյակին նվիրված Օբելյանական միջոցառումները։ Դրանք կշարունակվեն ամբողջ տարին։ Ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան օրը մեր երկրում նաեւ գրքի տոն է։ Այս անգամ գիրք նվիրելու ակցիային գործադերի անդամներն էին միացել ու զարմացրել անցորդներին։ Տեսանյութն առանց մեկնաբանության։ Իմ գրադարանը սիրելի գրքերից է, Բորխեսի պատմվածքներն են, ինքնակենսագրությունն է, սեներն են, դասախոսություններն են։ Իմ սիրելի հեղինակներից է եւ ուզում եմ իմ գրադարանից այն հանձնել որևէ պատահական անցորդի, որովհետեւ այսօր շատ լավ օր է գիրք նվիրելու օրը, որը կարծում եմ պետք է
ամեն օր լինի եւ հաճախ լինի։ Բարև ձեզ։ Դուք սիրում եք գիրք կարդալ։ Այո։ Այսօր գիրք նվիրելու օրն է եւ ես ուզում եմ իմ գրադարանից գիրք նվիրել ձեզ։ Շնորհակալություն։ Բորխես սիրում եք։ Ահմենասիրած գրողներից մեկն եմ։ Ուրեմն այս գիրքը ես Արգենտինայի դեսպանից նվեր եմ ստացել, որովհետեւ իրենց լավագույն թարգմանություններից է եւ ես սիրում եմ, այո, հայերեն է։ Եվ սիրում եմ իմ գրադարանից նվիրել այս օրը պատահական անցորդների գիրք։ Գանե, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Հաջողություն։ Ես ընտրել եմ Ռասուլ Յունան, պարսկերենից ուրեմն թարգմանությունը Վահե Արմենի, սիմվոլիկ գիրք է, իմ ամենասիրած հեղինակներից մեկը։ Ռասուլ Յունանի միջոցով բացահայտել եմ իրանական պոեզիան։ Գիրքը գնեցի, որպեսզի նվիրեմ իմ ընկերներից մեկին, ով բանակում էր, եւ ուղղակի թերթեցի ու ընթացքում որոշեցի, որ չեմ նվիրելու, ինձ եմ պահելու նվեր։ Երբ ես իմ գիրքը ունեցա բանաստեղծությունների, դրանք ունեին նմանություններ, ազդեցություններ։ Նվիրելու համար ընտրել եմ իմ միակ եւ առաջին գիրքը Անմորուկը, բանաստեղծությունների ժողովածուն, որը հրատարակել եմ 2015 թվականին։ Կարճ բանաստեղծությունների գիրք է եւ այն այսօր սիրով կնվիրեմ անցորդներից մեկին, հույս ունեմ, որ կկարդա, կգնահատի եւ իր համար կբացահայտի նաեւ Զարուհի Բաթոյան ստեղծագործողին։ Բարև ձեզ, աղջիկներ, ձեզ ուզում եմ նվիրել իմ գիրքը Անմորուկ, համեցեք։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։ Ես բազմաթիվ սիրելի գիրքեր ունեմ, ուղղակի այսօր ընտրել եմ դրանցից մեկը՝ Ռիչարդ Բախի Ջոնաթան Լիվիքսթոն Ճայը։ Ինչու եմ հենց սա ընտրել, կարծում եմ մեր օրերում շատ տեղին է ընդօրինակել այս կերպարը՝ Ջոնաթան Լիվիքսթոն Ճայը։ Եվ ուզում եմ նվիրել յուրաքանչյուրին, որովհետև յուրաքանչյուրի մեջ ապրում է Ջոնաթան Լիվիքսթոն Ճայը։ Մնում է միայն արթնացնել նրան։ Բարև ձեզ, Տիկին։ Ես ձեզ ուզում եմ գիրք նվիրել, կարելի է։ Արտադրության նախարար Արտակ Զայնալյանից սիրով Հասմիկ Առաքելյանին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ ձեր առած աշխատանքի համար։ Ինձ հետ վերցրել եմ մի գիրք, որը կոչվում է Anglian Nine Stories եւ հեղինակը Սելինջերն է, գիրքը անգլերեն է իրականում եւ ինչու եմ սա վերցրել, այս գրքի մասին բավական քիչ է խոսվել, դեպի իմ համոզմամբ սա իր ամենա այդպես կարևոր ստեղծագործությունների ժողովածուն է։ Առանձնացրել եմ Արամ Պաչյանի Օվկիանոս ժողովածուն, կարծում եմ յուրաքանչյուրը նվեր ստանա պետք է շատ ուրախ լինի։ Գիրք նվիրելու օրն է եւ մենք հետաքի սենց ակցիա ենք անում, անծանոթ մարդկանց գիրք ենք նվիրում։ Խնդրեմ։ Մերսի շատ։ Շնորհ ուրախ եք Գագիկ ջան, ես նեմ շնորհակալ։ Հաջողություն ձեզ։ Ստեղծում։ Իմ սիրելի հեղինակը Վիլյամ Սարոյանն է։ Եվ կարծում եմ, որ ընդհանրապես շատ բազմաբովանդակ գրող է եւ իր ստեղծագործությունների մեջ ամենակարևոր բանը մարդն է, իր ամբողջ ներքին հարստությամբ, հոգեբանությամբ։ Սարոյանի գործերից հատկապես իմ սիրտը լեռներում է մարդկային կատակերգություն գործերն եմ շատ սիրում։ Մյուս գիրքը, որը պատրաստվում եմ նվիրել, դա նոր հրատարակության գիրք է, ավելի շատ իրական պատմության վրա հիմնված, Աշոտ Աղաբաբյանի հեղինակությամբ, կոչվում է Թակարդը։ Բարև ձեզ, ձեզ մի գիրք եմ ուզում նվիրել, իմ անունը Հակոբ Արշակյան է, ձեր աղջկան եմ իրականում ուզում նվիրել, ձեզ եմ նվիրում, լավ։ Այս գիրքը մեր նորօրյա հերոսներից մեկի մասին է, Թակարդն է կոչվում, Աշոտ Աղաբաբյանի գրած գիրքն է։ Շնորհակալություն, լավ ժիք, ստեսում։ Այսքանը մեր միսիան ավարտված է, շնորհակալություն։ Այսօր ցույց տալու եմ ձեզ գիրքը։ Ներսի շա։
Այս թողարկման համար այսքանն էինք պատրաստել, հրապարակում կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։